Հատարված ընտրության հնարավորություն ինքնիշխան է, կարող է ընտրել թե որ միությանը միանում, սակայն պետությունը պետք է հաշվի առնի նաև սեփական աշխարհագրական դիրքը, հնարավորությունները, կոնկրետ Ուկրաինայի պարագայում, Ուկրաինան հարթավայրային Եվրոպայի մեջ գտնվում և դարպասն է Ռուսաստանի, ու կարող է իրականում հանդիսանալ կամրջող օղակ Ռուսաստանի և Արևմուտքի միջև։ Այս ենթադրում է, որ Ուկրաինան պետք է ձգտեր հնարավորինս չեզոքն ռազմաքաղաքական որոշակի միավորումներին, հա, միանալու այդ հարցում, ընդհանրապես Ֆինլանդիան է ավելի չեզոքություն պահպանում։ Դրան զուգահեռ, եթե տնտեսական առումով նա կարող էր տնտեսականի կապերը փորացնել Եվրոպայի հետ, իհարկե, քանի որ հնականում այդ հետխորհրդային պետությունների ձգտումը դեպի արևմուտք պայմանավորված է արևմտյան պետությունների բարեկեցությամբ, ավելի անվտանգային առնվազն մեյնսթրիմում, հա, մեդիա մեյնսթրիմի տարածքի անվտանգային անվտանգության կարևոր դիմասունային համակարգերի առկայությամբ, և այդ պարագայում Ուկրաինայի ազգանդատ հակառուսական տրամադրվածությունների արտացոլումը բնականաբար գտնվել Ռուսաստանի վախը։ Պետք է նշել, որ Ուկրաինան իրենով պարզապես սովորական ինչ-որ արտաքին պետություն չէ Ռուսաստանի համար, Ուկրաինա ռուսական ինքնության կարևորագույն հիմնասյուներից մեկն է հանդիսանում, այսինքն սլավոնական առաքիպետություն հենց Կիևյան Ռուսիան ձագել Ուկրաինա, եւ Կիևը շատ հաճախ անվանում է նույնիսկ ռուսական քաղաքների մաջ, հաշվառելով Մոսկվայի Սանկտ Պետերբուրգի հետ միասին ասես նրա մշակութային ազդեցությունը, ու նաև հենց այդտեղից է արդեն ցանկացած պատերազմ դատապարտելի է ցանկացած նման ներխուժում և բնակավայրերը ռմբակոծելը, դա լինի ֆոսֆորայինով, թե դա լինի քիմիականով, դա դատապարտելի է։ Մենք դա արդարացնելու ոչ մի նպատակ չունենք, պարզապես ցանկանում ենք վերլուծենք, թե իրականում ինչ տեղի ունեցել։